Իսկ ինչու է քաշը կանգնում։ Տարածված սխալներ, որոնք խանգարում են մեզ նիհարել։ Առաջին հերթին չենք պահում սննդակարգ։ Իսկ սթրեսը կարող է խանգարել, որ քաշը կանգնի։ Բնականաբար կարող է, բայց եկեք չկողմնորոշվենք քաշով, որովհետև նիհարելու պրոցեսը դա քաշի իջեցում չի առաջի հերթին, ավելորդ ճարպից ազատվել է։ Իսկ ճարպը իր բնույթով առհասարակ շատ թեթև է։ Ինքը ուղղակի ծավալով է մեծ։ Իսկ մկանները ծանր են, դրա համար շատ քաշի հետևից վազել պետք չի։ Ինքը ժամանակի ընթացքում կգնա այնտեղ, որտեղ պետք է մարմնին։ Իսկ միֆ է, որ երբ չարաշահում ես քաշերը կամ չափից շատ երկար ես մնում մարզասրահում, կորտիզոլը, սթրեսի հորմոնը խանգարում է քեզ նիհարել և կարող է քաշդ կանգ առնել։ Ոչ, միֆ չի, իրականություն է։ Մարզասրահում պետք է մարզվել արագ, ինտենսիվ, կատարել համապատասխան ծրագիրը և վերջացնել մարզումը։ Երկար ժամանակ մնալով մենք հետ ենք մնում նաև սննդից, վերականգնման փուլից և իհարկե սկսում է արդեն քայքայման պրոցեսը։